Եթե դու պատրաստ ես յոթրոպեով անջատես Facebook-ի notification-ը, ուրեմն մենք ինչ խոսք ենք տվել, եկել ենք ծերծ վիդեոը։ Տադամ, ծեզի հետ է for production-ի տաղակը։ Այսօրվա վիդեոյի մեջ ցույց կտանք ջավաքի ու ջավաքցոնց մասին ալամ աշխարհթոփ դարձած բերնեբերան քանարկված միֆերն ու իրականությունները։ Կարճ ասած, ծովեստենք թացը չորեն ջոգելը, կամ դուք որոշեք։ Պատրաստ եք, այսօրվա վիդեոյի մեջ դուք պիտի տեսնեք ջավաքցոն բնութագրող սովորությունների մեկը։ Բերն ընտրելու համար մենք շատ չենք մտածել, ուղևար ոդկը թանե ջավաք անպայման պիտի հանդիպի։ Ու ես չէ դուք, ինչա կարինա մեր առաջի վիդեոն չանրադառնա մեր ամենաբրենդ, իհարկե քարթալեն է դեպ, մեր ամենահամով, իհարկե քարթալեն շարիտեն է դեպ, մեր զուլալ ու կոպի, իստեղ քարթոլի մասին բան չի բառնե, էդե իր քարթոլ բարբարին։ Միֆ առաջին, ջավախցիկ կերվարար են։ Ճշմարտություն է, ջավախցիկ ոչ թե կերվարար են, այլ ուժեղ։ Ապացուցենք, եթե ձեզի համար կերվ ջուր քալող, խորոզլամի շալող տաղան է ջավախցու կերբարը, մենք էլ կսենք որ աղոթքով ռինգ մտնող տաղան է ջավախցին։ Լավ շեղվանք, պրոստո փաստ արձանագրեցինք։ Միֆ երկրորդ, Լեռնոր տարածված է Երևանից կով։ Ախաքալագը Վարաստանի ծայրամասային գեղ է ու ախաքալագի անունը ախաքալակ է։ Հա, իրոք, եթե դունակ այդպես մտածես, կոմենտներում մեջ գրեք, քեզ համար նավեր ունենք, պատմության գիր ու քարտեզ։ Իսկ ճաշմարդություն մեր քաղաքի մասին եկեք ինքներդ տեսք, մենք մեր գալախ կովել չենք։ Չնայած գալախ կովել հələ դեմն է։ Միֆ երրորդ, ջավախցիկ անգրագետ ու հետամնացեն։ Ինչ էղ մեր բաբերը կսեին, գեղ չկա ու շունչ հեղնի։ Եկեք միֆը հերքենք պարզօրինակով։ Եկեք դուք մտածեք, ձեր իմացած մտավորականների, արվեստի ու նշանավոր անձած մեջ, քանիսն են ծննդով ջավախքից։ Էսի շխողանալ խորացանք, թե շեղվեցինք, ինչ որ այ, անցանք առաջ։ Հա, հիմիքսեք սա հայրնա բանորոշը հյուրասիրալիլը, բայց մերը made in ջավախ հյուրասիրությունն է։ Խոսինք օրինակներով, գերմանացի տուրիստ օգոստոսին եկել էր ջավախ, դուրտ մաշկը չէր դիմացել մեր ուժեղ արևին ու վառվել էր, ինչ էղ գերմանացու ցավը տարավ, ջավախցի կլասիկ տատիկը։ Ահեն, արի ծակ ճան, արի, հասի մազունար քեսե թևերուտ, ահեն լավ է, քեսե, քեսե, լավ եմ քեսե, քիչան վեր, քիչմա դեշերուտ քեսե, ահեն արի նեստի լավ է, տոր հացը էլի։ Գերմանացի տուրիստ վերևը ոչ ասեղան նստել է մեդաձերկը տատիկի իրեն բերքերը հատուկ տեղերով է մշակել, զարմանքին քանս պատճառով լավասապ, երբ որ տեսա խաշած խմար խորանարդիմներ դուրտ է, բայց շատ անոթի էր ու գերա, համով էր, երկրորդ անգամ նա գերա, ու ճամփը քանելու ժամանակ տատիկը մեկ անգամ մազուն հերց, հետև վառած մաշկի քեսելու համար։ Տոմը օրինակում է ես եմ, ուրեմն քարթով քանդոցում ազերներ եկել են քարթով տանին ու ինչ երավ մեր ժավախցի հողագործը, աթարա բերեց, կերակ վառեց, լավ եմ քարթոլը խորվեց, ես աբրան կարնոներով լավ եմ կերծուց, հետև իրեն ուզասքյանով ծախեց ու հեչ մեկը չհասկացավ թե ինչ էս խորված քարթոլը մեջանել տևեց ազգային թեշնամանքը, քաղաքական ու ոչ քաղաքական հարցերն էլ ուզվավ, դիա քեզի դիվանագիտություն։ Ու ամենամարդկային քայլը, երբ հայտնի անեկդոտային տրիոին հայը ռուսը վերացին, ավելցավ նաև ազերին, թե գուզես իմանալ սանեկտոդի շարունակությունը կոմենտ կերը պատմեմ։ Ու վերջին օրինակը, ռոմանտիկ տուրիստները եկել են, լճի ափին պալաչկան սարկել են ու կուզեն գիշերել, բայց որ մի իրեն հարգով ջավախցին կթողնե գեղ մտած միսավիրը դերսում գիշերել, գեղացիկ հավաքվել են ու մեզի համար անհայտ ձևով հարամել մարդկանց ռոմանտիկան, թե բա ամոթ է, կմրսի, խոսարը չեք, որ դուսը գիշերեք։ Դե շատ շեղինք, ասենք մեգալ մասին, մեր բարբարին։ Մեր բարբարը մեր բրենդն է, մեր առաջ բարերը մեր բարբարով կսենք, մեր բարբարը մեր առունի մեջ է մեդած, բայց կամ մարդիկ որ թեզը շայջաբա թենց գյայնին փոխենք երեխիզում, հա տեղեր կա գերագան դի խոսվի, բայց եսոն կերթան Երևան կեսքսեն Երևանի բարբարով խոսի, ապեք կար աս, սենց, տենց, չէ, ես չեմ կենա։ Կերթան Ռուսաստան ու ամիս եմ չանցած պայս ծենով կեսքսեն խոսի դա։ Պրիվետ պապի, ձերկովը ժամը ձևիտն է, վայ մերներ, պաստորեն բան չի փոխվել, ծոյամն այն ույնը, հնձորելի ծարը կաճը, պաստորեն բան չի փոխվել, մենակ դու ես փոխվել, ամոթ է են որ վեվոր կամեն չէ իրան բարբարով խոսիլ, մեր բարբարը մեր համու հոտն է, մեր տեսակն է, մեր այս շարկը դու լրացու կոմենտի մեջ։ Դե ինչ, այս վիդեոյի համար այսքան էինք պատրաստել, թե ունիս առաջարկներ թեզա վիդեոյի համար գերե։ Եթե վիդեոն դուրներ է տեկավ, սաբսկրայբ եղեք մեր YouTube ալիքին, լայք եք մեր Facebook-ի էջը ու ամենակարևորը, հիսվիք թող ձեր ընկերներն է տեսնի։
Դե քանից ենք պատրաստենք ուրիշ վիդեո նկարելու։ Այսինքն որ ուրիշ ֆորմատներ ադիալին։ Դե ի՞նչ, լավ մնացեք, շուտով կհանդիպենք։Ուտ մեզ տարել են տում, որ մեզ եմ ամոտ եք եղ, ալու պարակի մեջ գիշերել է։ Պատվարով խոսով տեղայինք, իշտ նյուս վիտո նոտիվիկեշն։ Ինչ աղ գերվանացուց հավը դարավ, ճաղախցի գլասիկ տատիկը, ոհ ոտվել։ Ու ամենամարդկային կայլ է եվ։ Չատ կենց ուղես, կիչ մայլ ուշ հայլ է ասա։ Ուղել դասը։ Ինչ էր դու, հա։